Այսօր քաղաքացիական պայմանագիր կուսակցության հիմնադրման 6 տարին է լրանում։ Նախ շնորհավորում եմ և խնդրում եմ մի փոքր վերհիշել 6 տարի այսօրը։ Իրականում 6 տարի առաջ հիմնադրվել է քաղաքացիական պայմանագիր հանրային քաղաքական միավորումը, կուսակցությունը ավելի ուշ է ձևավորվել 2013 թվականի այսօրը քաղաքացիական պայմանագիր հանրային միավորումը ստեղծեց 7 հոգեանոց խորհուրդ և ստեղծան մեկնարկ տվեց քաղաքական միավորի ձևավորման այդ փուլին, որին հաջորդեցին երկարատև քննարկումները և մենք նախաձեռնող խմբի ֆորմատ ունեինք, որտեղ քննարկվում էին նաև անելիքները, ծրագրերը, և այդ նախաձեռնող խումբը որոշում կայացրեց, որ պետք է քաղաքացիական պայմանագիր անունով կուսակցություն հիմնվի, և 2015-ի սեպտեմբերի մայիսի 30-ին հիմնադրվեց կուսակցությունը։ Այս 6 տարիների ընթացքում ամենակարևոր ձեռքբերումը, որ կուսակցությունն ունեցել է, որն է եղել։ Դե միանշանակ 2018 թվականի ոչ բռնի Թավշյա հեղափոխությունը, որի մասին հենց հիմնադրման սկզբնա փուլից խոսվել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից բազմաթիվ անգամներ, և ճանապարհային քարտեզի վերաբերյալ տարբեր թեզեր են առաջ քաշվել, որոնց մեծ մասը այս պահին արդեն կարելի համարել, որ կյանքի է կոչվել, և իհարկե առաջերդին հեղափոխությունը և Հայաստանում իշխանափոխությունը։ Իսկ ո՞րց է կերպ նշում եք այս օրը, չէ՞ որ կարևոր օր է վերջի վերջը, ինչպես է անցնում։ Այս պահին ես ինքս նախաձեռնած որևէ բան չունեմ, աշխատանքային ակտիվ օր է, վերջում մի ֆորմատով անպայման կնշենք, բայց որ ես ինչ-որ կոնկրետ բան գիտեմ, որ պլանավորվել այս պահին, ոչ։ Իսկ գաղափարական առումով փոփոխություններ շատ են եղել այս 6 տարվա ընթացքում, թե ոչ։ Քաղաքացիական պայմանագիր հանրային քաղաքական միավորումը ուներ ծրագիր, մեծ փաթեթ, որով նաև կուսակցության ծրագիրն է կազմվել, որի հիման վրա, և փոփոխություն հիմա պետք է լինի, որովհետև այնտեղ կային կետեր, որոնք արդեն իրականություն են, հիմի դրանք պետք է տեղը զիջեն նորերին, նոր գաղափարներին, որոնք նոր ծրագրերին, որոնք կուսակցությունը պատրաստվում է իրականացնի։